պարոն վարչապետ, երկու մոտեցումներն էլ իհարկե ընդունելի են եւ մեր ի պաշտոնե աշխատանքը եւ նաեւ գործընկերների կողմից ուղղորդումները, հա, բայց ես մի բանի մասն եմ ուզում մենք միշտ խոսենք, ու սա կապ չունի մենակ մեր ոլորտին։ Իհարկե կարեւոր է մեր յուրաքանչյուր քաղաքացու կամ շահառուի ցանկացած խնդրի լուծումը եւ պարոն Հարությունյան, օրինակ ձեր հանդիպումներն շատ էֆեկտիվ են ու ես ինձ տեղեկացնում են էլի եւ խնդիրների բարձրացման մասին եւ լուծումները, ես ինքս եմ անձամբ զբաղվում հաճախ այդ խնդիրների լուծումով, բայց մենք միշտ մոռանում ենք այն մյուս տասնյակ հազարավոր դեպքերը, որոնք արդեն լուծվել են ու դրանց մասին մենք ոչինչ չենք լսում, որովհետեւ լուծված են այդ խնդիրները։ Նույն մեր հայրենակիցները 100,000-ից ավել, 115,000 ավել քաղաքացիների բայց լուծված խնդիրը ո՞ւմ է հետաքրքիր։ Հենց այդ եմ ասում էլի։ Անհետաքրքիր, ձանձրալի բաների մասին եք խոսում, լուծված խնդիր։ Մի հատ նենց հետաքրքիր նույնիսկ կոռուպցիոն ենթատեքստերով մի բան ասեք, թե չէ լուծված խնդիր։ Շատ լավ։ Կան այլ դիտ, համեցեք, պարոն Միրզոյան։ Պարոն վարչապետ, աջակցության բազմաթիվ ուրեմն ծրագրեր, տարրեր ներկայացվեցին, իհարկե բոլորն էլ լավ, բոլորը անհրաժեշտ, բայց մի կոմպոնենտ կար, այնուամենայնիվ իմ մոտ առնվազն հարց առաջացրեց, այն էլ եթե ճիշտ եմ լսել, հիմա ասեմ, կարող պարզվի այդ ամեն ինչի մեջ մի քիչ ուրիշ ձև եմ ընկալել, քան իրականում կա։ Բնակարանաշինության, այդ հա, տուն սարքելու ծրագիրն ենք երկարացնում, կրթվելու հնարավորություն, վերաորակավորում, զանազան խրախուսանքի բաներ, բայց այն բնակվարձի կոմպոնենտ, որ 10 տարի ես ոնց որ լսեցի այդ բանը, իմ տպավորությամբ սա ողջ հարգանքով հանդերձ կարող է մի փոքր չափազանցություն է, որովհետև ես օրինակ գուցե դիտարկենք սկզբի համար 3 տարի, որովհետև կամ 5 տարի, ինչի եմ ասում, որովհետև երբ որ մարդուն, ցանկացած մարդուն, նույնիսկ վերանալով կոնտեքստից 10 տարվա այդպիսի հեռանկար ես տալիս, մի տեսակ ինսենտիվն էլ եւ մոտիվացիան էլ է կորում փոխելու կյանքում մի բան կամ այլ գուցե, բայց Պարոն Միրզոյան, խոսքը հետեւյալ դեպքերի մասին է, հատուկ սոցիալական խմբերի մասին է խոսքը։ Ընտանիքը բաղկացած է երկու անդամից, ենթադրենք, մոդելավորենք, ես չգիտեմ, իրականության մեջ այդպիսի ընտանիք կա, բայց ենթադրում ենք կլինի։ Ասենք երկու անդամից, անդամներից մեկը 80 տարեկան է, մյուսը առաջին խմբի հաշմանդամ է։ Մենք իրանց ինչքան էլ չէ, ինչքան էլ մենք իրանց այդ մի անձի հաշվով կամ նույնիսկ կարող է բանել տանք, այդ մարդիկ խնդիր ունեն գնալ եւ բնակարան առնել։ Մենք հիմա իրանց ասում ենք, դե փողը բանը սերտիֆիկատը տվել են, գնացեք, որ մարդը չի կարող տուն առնել։ Մարդը ասում է, լսեք, ես տուն չեմ կարողանում առնել, կամ տունը առա էլ, ես այդ տունը խնամքի կարիք ունի, սրա կարիք ունի, նրա կարիք ունի։ Մարդուն ասում ենք, եթե մենք ոչ մեկին չենք ստիպում, ասում ենք, եթե դուք գնահատում եք, որ դա ձեր վիճակն է, որպեսզի մարդը անդադ ստրեսի մեջ չլինի, վայ, էսա դեկտեմբերի 31 անցավ, վայ, ես հիմա ինչ եմ անելու, փողոցում եմ հայտնվելու։ Մենք ասենք, ոչ, փողոցում չեք հայտնվելու։ Մենք 10 տարի հեռանկար ենք բացում։ Այդ 10 տարվա ընթացքում, եթե խոչընդոտ չկա, որ ինքը գնա այն մյուս ճանապարհով։ Եւ էլ եմ ասում, խոսքը սոցիալական որոշակի խմբերի մասին է։ Սա նախ ուզում եմ հիշեցնել, որ մենք վարձավճարի ծրագիրը մենք փոխել ենք, հիմա գործող ծրագրով մենք ընտանիքի անդամների մինչև 18 տարեկաններին ենք տալիս այդ վարձի աջակցությունը, նույն ընտանիքի, եւ Ես կարող եմ 63-ից բարձր եւ հաշմանդամություն առաջին, երկրորդ խումբ, 63-ից բարձր, 18 տարեկան լրացած, բայց դպրոց կամ միջին մասնագիտական գնացող եւ կերակրողին կորցրած, այսինքն կամ ամենախոցելի 80 տարեկան ամուսիններ են, որոնք ուրիշ հարազատներ չունեն, առանձին ընտանիք են։ Ասենք մենք իրանց հիմա մաքսիմումը ինչքան է, 8 միլիոն է բնակարանի համ, 10 միլիոն է։ Այսինքն 20 միլիոն դրամ, 20 միլիոնով կարան մի որևէ գյուղում, հա, 10 միլիոն։ Հա, 10 միլիոնով կարող են մի որևէ տեղ բնակարան ձեռք բերել։ Բայց մարդը կարող է նախընտրի իր համար, որովհետև դա հոգս է, մարդը կարող նախընտրի ուղղակի ապրի որևէ տեղում։ Եվ ընդհանրապես ես ուրիշ բան եմ, ես կարծում եմ, որ մենք մարդկանց համար պետք է հնարավորություններ ստեղծենք։ Ես առողջապահության, ներողություն, անդադ ասում եմ, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի առաջ ուրիշ խնդիր եմ դրել։ Մենք ընդհանրապես 65 տարեկանից բարձր մարդկանց համար կյանքի սցենարների որոշակի տարբերակներ պետք է ունենանք մշակած։ Մենք դրա մասին էլ ընդունված չի խոսալ։ Մենք դրա անունը դրել ենք բան, մենք դրա անունը դրել ենք ավանդույթ կամ չգիտեմ ինչ, մենք չենք ֆիքսում։ Եթե մարդ, օրինակ, 65 տարեկան թոշակի մարդը ուզում ասենք առանձին ապրի ինքը, ինքը ինչ տարբերակներ ունի։ Ինչ տարբերակներ ունի։ Շատ տարբերակներ չունի։ Իսկ մենք պետք է ստեղծենք, իսկ ով է ասել, որ, այսինքն մենք տենց բաների մասին էլ չենք խոսում։ Պետք է այդ տարբերակները մենք ստեղծենք։ Մենք անդադ մի հատ սենց բան ունենք, կլիշե ունենք, անդադ ամեն ինչ ուզում ենք մտցնենք այդ կլիշեի մեջ։ Իսկ ով է ասում, որ 80 տարեկան մարդու համար ժամանակը ծախսելու լավագույն ձևն է նա, որ ինքը գնա, տներ ման գա, տուն առնի, չգիտեմ, հետո մտածի, կաֆելը ինչ անի, մետլախը ինչ անի, տանիքը ինչ անի, այն ինչ անի։ Կարող է մարդուն պետք է ուղղակի մի հատ մինիմալ կոմֆորտի մի բան ունենալ, այդտեղ ապրել եւ լրացուցիչ հոգսերի մեջ չմտնել։ Էլի եմ ասում, եթե դա իր գնահատականն է։ Եթե իր գնահատականը չի, այդ լրիվ ուրիշ խնդիր է։ Կարելի է, պարոն վարչապետ, ամփոփելով ձեր ասածը, պարոն Միրզոյանին պատասխանեմ, խոսքը այո, միայն այնպիսի ընտանիքների մասին է, որոնք պոտենցիալ չեն կարողանալու օգտվել այն ծրագրից եւ 10 տարին ավելի շատ մեր համար է առաստաղ, որպեսզի մենք մեր սոցբնակֆոնդը զարգացնենք, ապագայում այդ մարդկանց տանք այնտեղ ապրելու հնարավորություն, որտեվ այլ պարագայում դա կարելի էր ասել, թող կոպիտ չհնչի, բայց ցմահ, հա, տալիս ենք, բայց մենք մեր առջև ենք դրել առաստաղ, որպեսզի այդ այն համայնքներում, որտեղ որ մենք կարիք ունենք սոցիալական բնակարան, այդ բնակարանները ստեղծենք, ու այս քաղաքացիներին ասենք, հարգելի քաղաքացիներ, տեղափոխվեք արդեն մշտական, հա, այսպես ասած, ավելի միգուցե նույնիսկ լավ պայմաններով ապրելու, եւ ձեր օրինակները ամբողջությամբ տեղին են, պարոն վարչապետ, խոսքը իրոք այնպիսի քաղաքներ, որոնք աշխատունակ չեն լինելու եւ չեն կարողանալու, ու նաեւ տեսեք, մենք օրինակ 5 միլիոն դրամը դիտարկում ենք մի որևէ գյուղում տուն ձեռք բերելու, հա, բայց եթե օրինակ այդ մարդուն անհրաժեշտ է նաեւ այլ ծառայություններ, հա, իր տարիքով կամ հաշմանդամությամբ պայմանավորված իրան ավելի հարմար կարող է լինել քաղաքում ապրել, որտեղ այնտեղ կան աջակցության այլ կենտրոններ, բժշկական կենտրոններ ավելի հասանելի, ինքը պատրաստ կլինի այդ փոխհատուցման մի մասը, այն ինչ որ տալիս ենք, այդ փոխհատուցումը ստանալ եւ իր կենսագործունեությունը այդ տարածքում շարունակել։ Եվ ուրիշ բաների մասին էլ եմ։ Իհարկե թեմա հետ ուղիղ կապ չունի, բայց էլի որոշակի ասոցիացիաների տեղ կա։ Օրինակ, տեսեք, մեր իրականության մեջ տունը սրբություն է, չէ՞։ Այո, սրբություն է, եւ դա տենց էլ կա։ Բայց ես ուրիշ բան եմ ասում։ Եկեք նայենք, թե մենք մեր տների արտաքին խնամքին ոնց ենք վերաբերվում։ Ասենք ոնց ենք վերաբերվում։ Ասենք դե մեր մոտ տենց կուլտուրա չկա, ասենք դու բան չունես, որ քո ցանկապատը շուռեկած ժանգոտած է կամ չգիտեմ ինչ, դու պրոբլեմ չունես դրա հետ։ Բացարձակապես խնդիր չունես դրա հետ։ Ասենք հելա դռնից ներս այս մենակ բաների մասին չի խոսքը, բազմաբնականների մասին չի, առանձնատների մասին էլ է խոսքը։ Էլի եմ ասում, ես իմ աչքով եմ տեսել, պետությունը միլիարդներ է ծախսում, միլիարդներ է ծախսում, երբևէ գոյություն չունեցած, ասենք, ճանապարհ է կառուցում, մարդու բանի ցանկապատի տակով անցնում է, մարդը ալարում է, ասենք, այդ շուռեկած ցանկապատը մի հատ սենց գոնե սենց անի, երկու հատ ձգի եւ մի հատ, ասենք, ենթադրենք 500 դրամանոց ներկով ներկի։ Չկա տենց բան։ Չկա տենց բան, բայց տունը սրբություն է։ Այս դեֆորմացիաների հետ մենք պետք է առերեսվենք, որը շատ լուրջ պրոբլեմ է։ Ինքը տենց չի, որ մենակ տենց իրավիճակ է։ Եվ դա կապված է, ընդ որում բոլորս դրա մաս ենք, սա այնքան ենթագիտակցական շերտ է, որ մենք, սա ուրիշի մասին չի, սա մեր մասին է, սա իմ մասին է։ Հիմա ասենք այն օրը, որ բան արինք, այն օրը, որ ասացի, այն կարդում է, ասացի, ես մեր փողոցն է, դե ես այդ տրամաբանությամբ, էդ էլ ճիշտն ասած ես չէի, էդ էլ նախաձեռնությունը իմը չէր, եղբորս էր նախաձեռնություն, թե չէ, նույնիսկ եղբորս չէր, կներեք, բանին էր, մարզպետինն էր, որ բանը ասֆալտ ենք անում այդ ճանապարհը, այնտեղ են մուտքի հատվածը տենց է, ես իմ երբ վերջին անգամ կարող եմ մի քիչ այդտեղ ինչ որ բան արվի, որ իսկապես Գոնե սեփական օրինակով իմ մտքով էլ չէր անցնի։ Տեսեք, ես անդադ խոսում եմ, բայց ես իմ մասին եմ խոսում, որովհետև մեկ-մեկ որ սենց ասում եմ, մարդիկ ասում են, «Ա, տեսեք ժողովրդի մասին ինչ է ասում»։ Ես իմ մասին եմ ասում, որովհետև ես էլ ժողովրդից մեկն եմ։ Այս գործելակերպը պետքա փոխվի։ Եթե պետությունը իմ տան առաջ 500, 200, 300 միլիոն դրամ դնում է, անում է կառավարությունը, պետքա մտածեմ, ասեմ, լավ, կարամ, ասենք, 3 պաչկա Մալբորո քիթ ծխեմ, մի հատ մի բան էլ ես անեմ, որ արձագանք ստացվի, երկխոսություն ստացվի։ Հիմա եկեք գնանք տենանք այդ բաներով, միլիարդավոր բաներով, դրամներով բան են կարել։ Ճանապարհներ են կառուցել, լուսավորություն քաշել։ Եկեք մի հատ մոնիտորինգ անենք, թե քանի մասնավոր անձ է իրա ցանկապատը ներկել։ Ես չգիտեմ, բայց այդ շատ հետաքրքիր հետազոտություն կլինի։ Եթե պարզվի, որ 50%-ը արել է, ես դրանից կերջանկանամ։ Բայց գոնե վիզուալ տպավորությունը ստենց չի։ Ընդհակառակը, ես ինչքան գնում եմ, տենում եմ այս կարդացած նախագծերը, որ կողքով անցնելիս եմ ելնում, ասում եմ, հələ մտնեմ, տենամ ինչ ա տեղի ունենում։ Տենում եմ, ասես քանդած տրուբա է անցկացրած է։ Առաջին արձագանքն է, դա ասֆալտ են արել։ Բա ինչ անենք, որ մի հատ քանդենք, բա տրուբա, բան, տենց լար, չկա անելու։ Ու ֆունդամենտալ պրոբլեմա, մենք չենք ընկալում սրա կապը մեր աշխարհաքաղաքական վիճակի հետ, մեր տնտեսական վիճակի հետ, մեր սոցիալական վիճակի հետ։ Այն օր, այս վերջին դեպքը, որ կառավարության նիստում էլ խոսեցի, մարդը նամակ ա գրում, նամակ ա գրում, նամակ ա գրում, նամակ ա գրում, սոցիալական բանի աջակցություն, բնականաբար ինչ որ աջակցություն ցույց ենք տալիս, երկրորդ նամակն ա գալիս, երրորդ նամակն ա գալիս, ի վերջո նախարար, ես էլ անդադ բան եմ անում, կամ օգնականներից, կամ խորհրդականներից որ մեկին, կամ նախարարին, նախարարը ուղարկում ա տան ֆոտոները։ Ես նայում եմ, չեմ կարող հավատամ այդ բանին։ Տանը տեղ չկա։ Ասենք, տունը ինչ վիճակում է, հասկանում ենք, նորոգած ա, նորոգած չի, չես էլ կարա հասկանաս, նորոգած ա, նորոգած չի։ Որովհետև մեջը այնքան ոչ մի արկղ ինչ որ բան, չեմ ուզում ինչ որ բան ասեմ, որ վիրավորական ենթատեքստ ունենա, բայց նայում ես, շշմում ես, ասում ես, բայց ինչ կապ ունի էս տան էս վիճակը, 5000 դրամ ավել ունես, թե պակաս ունես, կամ ունես, թե չունես։ Ասենք, բնակելի տարածքը պետք է ինչ որ մի բանով տարբերվի։ Դե տար միլիոն դիր այդտեղ, ոչ մի բան, այսինքն դրա համար տեղից առաջացավ նաև, որ պետք է նաև կենցաղավարության կրթություն լինի մեր, որովհետև այդ ընդունված չի խոսել մեր իրականության մեջ։ Ընդունված չի խոսել մեր իրականության մեջ դրա մասին, բայց պետք է խոսենք, չի լինի տենց։ Ես հազար ներողություն որվելու են, բայց ես էլի ուզում եմ, չեմ կարա չասեմ այդ բաները։ Ես օրինակ էքսպերիմենտ ունեմ, երբ որ մարդը ֆինանսական աջակցություն ա ուզում, ես ինչ եմ անում, նույն էլեկտրոնային փոստով փնտրում եմ իմ էլեկտրոնային փոստում։ Եվ տենում եմ հարյուրավոր նամակներ են։ Ընդ որում, ասենք, 10 նամակը մեկ ինչ որ մի ֆինանսական օգնություն աջակցել ենք, 10 նամակը մեկ ինչ որ մի ֆինանսական օգնություն աջակցել ենք։ Ի՞նչ ա փոխվում այդ մարդկանց կյանքում։ Այսինքն ընդհակառակը ստացվում է, որ մի հատ ձև կա, նամակ գրես, փող ստանաս, այդ ձեր ասած այդ արդեն ստեղ աշխատում է, որ ուրիշ անելու բան չկա։ Բայց մյուս կողմից ասում ես, լավ, ի՞նչ անես։ Ի՞նչ անես լավ։ Ասենք, երբ որ այդ ընտանիքում երեխա կա, երբ որ վերջը սա ինչի՞ց ա, մենք չենք բան անում, մենք չենք առերեսվում այս պրոբլեմների հետ։ Մենք չենք առերեսվում, մենք բավարար չափով գրագետ չենք, բավարար չափով կոշտ չենք մի շարք հարցեր լուծելու համար։ Մենք այնտեղ, որտեղ պետք է որ հստակ կառավարչական որոշումներ կայացնենք, մենք բան ենք, էմոցիոնալ ենք, այնտեղ, որտեղ պետք է լինենք էմոցիոնալ, ոնց որ տենց շատ բան ենք։ Կամ էլ հակառակը, չգիտեմ։ Բայց պրոբլեմները այս շերտից են սկսում։ Ես անկեղծ եմ ասում, բոլոր պրոբլեմները այս շերտից են սկսում։ Բայց չծանրացնենք։ Խնդրեմ այլ դիտարկումներ թեմայի հետ կապված, համեցեք։ Վարչապետ, շատ կարճ ավելացնեմ, դուք նշեցիք 65 պլյուս տարիքի մարդկանց տնտեսական ակտիվացման մասին։ Մենք այսօր չզեկուցվող հարցերից մեկում ինտենսիվ այգեգործության ծրագիրը 1 տարով երկարաձգեցինք եւ իհարկե որոշակի նաև պայմանների փոփոխություն եղավ, այնտեղ հատուկ ընդգծել ենք, որ 1%-ային կետով ավել ենք փոխհատուցելու 65 պլյուս տարիքի։ Ինչի 65, մենք 63-ի մասին ենք խոսել։ 65-ը առողջության ապահովագրությունն, այս տնտեսական ակտիվությունը, էդ ենք ասել, որ 63-ը բիզնես սկսելու լավագույն տարիքն է, 63 դարձրեք։ Շատ լավ։ Համեցեք։ Պարոն վարչապետ, իհարկե ավելի խորը շերտեր բացեցիք, օրինակ կարճ անդրադառնամ մեր նպատակներին, իրար ձեզ էլ եմ տեղեկացրել, մեր այդ անապահովության նոր համակարգը, որ հիմա պիլոտավորում ենք Սյունիքում ու Կոտայքում եւ դիտարկում ենք արդյունքները, նպատակ ունենք հենց կենցաղավարությունը պարտադիր պայման դնել համակարգում ընդգրկվող անձանց համար եւ նաեւ կրթական ծրագրերը։ Այսինքն կրթություն, կենցաղավարությունը ամենակարևորն է, բացի զբաղվածություն առաջարկելուց, որովհետեւ երբեմն այդ հրաժարումը զբաղվածությունից նաև նրանց պակասից է, որովհետեւ իրենք իրենց տարական այն մյուս կարիքները չեն կարողանում հոգել, էլ ուր մնաց գնան աշխատավայրում աշխատեն։ Եւ անդրադառնալով նաև մեծահասակներին, մենք ձեր առաջադրանքը մասամբ արդեն կատարել ենք, ես կգամ առաջարկով այդ կոնցեպտի վերաբերյալ, այդ ձեր ասած, թե ինչու պետք է ավագ սերնդի մեր ներկայացուցիչները մեր ավանդական ձևերով պատկերացնեն իրենց, այսինքն ավագ այդ տարիքում ապրելը, մենք ավանդական չի, ես խնդրում եմ, էլի եկեք ավանդական բառի տարանջատումը շարունակենք բանի, ավանդականի որևէ նեգատիվ բառի երևույթի հետ ավանդական բառը չօգտագործենք ուղղակի։ Շատ լավ, ես ներողություն։ Մի անգամ ես առիթ ունեցել եմ ներողություն ասելու։ Այդ որ շատերն ասում են, ա, այն ժամանակները բոլորը մի սենյակում են, Ջորջ ջան, դա աղքատությունից է։ Դա աղքատությունից է եղել, որ բոլորը, ասենք, մի ամբողջ գերդաստան 10 հոգով մի սենյակում են բան արել։ Ասենք, օրինակ, 90-ականների սկզբին, երբ որ հոսանքի բանի խնդիր կար, համարյա բոլոր ընտանիքները հավաքվում են մի սենյակում։ Ինչի որ մի սենյակը տաքացնելը գոնե հնարավոր էր, ամբողջ տուն տաքացնելը հնարավոր չէր։ Բայց եւ բայց նաեւ էդ էլ եմ խնդրում, որ մենք բան չանենք, էլի, մի քանի անգամ առիթ ունեցել եմ, ավանդականի մեջ նեգատիվ կոնտեքստ չդնենք։ Խնդրեմ, ավարտեք ձեր միտքը։ Ուզում եմ ասել, որ ունենք այդ նոր մոտեցումը, հանդես կգանք, ինքը տենց բավական նորարարական բան է լինելու, այն քաղաքացիներն, որ իրենք իրենց կյանքը ինչ որ մի փուլում պատկերացնում են այս կամ այն կերպ, որ իրենք որոշեն ինչպես են ապրելու, ու նաև այս զբաղվածության ծրագիրը, որ ձեզ ներկայացրեցի, դա այդ նաև չուզեցա միանգամից ասել, բայց հենց օրինակ ավագ սերնդի ներկայացուցիչների ինքնազբաղվածությունը խթանելու մոդել էլ ենք դիտարկում, ու էլի հանդես կգանք այդ ծրագրով, այս մեր ասացի համատեքստում, որ այո, մեր բոլոր տարիքի քաղաքացիները կարող են ակտիվ կյանքով ապրել եւ իրենք իրենց կարիքները հոգալ ըստ էության։ Շատ լավ, քվեարկենք հարցը, հարգելի գործընկերներ, հիշեցնեմ, հարցը 37-րդն էր, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։